Բարի օր, ազատության ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովում այսօր նիստեր պատգամավորները օգտվելով առիթից նաև հարցեր են ուղղել արտաքին գործերի նախարարի տեղակալ Գրիգոր Հովանեսյանին, մասնավորապես հետաքրքրվելով, ինչ կարծիքի է Հայաստանի արտգործնախարարությունը Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի և Ռուսաստանի դեսպանի հանդիպման մասին։ Մեր արտաքին քաղաքական գերատեսչությունը արդյոք հետաքրքրվել է Հայաստանում Ռուսաստանի դեսպանի և Հայաստանի երկրորդ նախագահի միջև օրերս կայացած հանդիպման բովանդակության վերաբերյալ, որովհետև եղավ պաշտոնական նաև պարզաբանում հանդիպման հաջորդ օրը։ Ես ուզում եմ հասկանալ ընդհանրապես մեր կառավարության համար և մասնավորապես արտաքին քաղաքական գերատեսչության համար խնդիր է արդյոք մարտի 1-ի ոչռագործության մեջ մեղադրվող անձի մեր բարեկամ դաշնակից երկրի դեսպանի հետ հանդիպման երկժամյա հանդիպման փաստը և բովանդակություն առասարակ, և ինչու միջև հիմա դեսպանը չի կանչվել արտաքին գործերի նախարարություն պարզաբանման համար։ Շնորհակալություն, պարոն Բաբաջանյան, դիվանագիտական արարողակարգի և նորմերի շրջանակներում դեսպանը որոշեց սխալ արարք չի գործել, այն չի կարող այսպես դատապարտելի կամ այսպես հատուկ քննության առարկա դառնալ մեր գերատեսչության կողմից, անշուշտ հանրային կարծիքները և բոլորս լսեցինք, տեսանք տարբեր արձագանքները, նաև պետական գործիչների, բայց դիվանագիտական արարողակարգի առումով մենք որոշեց նույնիսկ քննության մեջ գտնվող անձի վերաբերյալ մենք որոշեց այսպես կտրուկ առարկություն կամ հայտարարություն չենք կարողանել և չունենք սպայդրությամբ։ Շնորհակալություն, ես ուղղակի ուզում էի հավելել, որ ինձ համար որպես արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ տարակուսելի է այդ հանդիպումը և ողջունելի չէ։ Ռոբերտ Քոչարյանի և Ռուսաստանի դեսպանի հանդիպմանը երեք լրագրողների խնդրանքով անդրադարձել է նաև ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը, հայտարարելով, չեմ ողջունում Ռուսաստանի դեսպանի հանդիպումը Ռոբերտ Քոչարյանի հետ։ Ռուսաստանի դեսպանի հետ Ռոբերտ Քոչարյանը հանդիպել է դեսպանատու հայտարարությունը տարածել այս մասով սպառուցի հայտարարությունը ձեզ համար եւ հանդիպման մասին։ Ես չեմ ողջունում Ռուսաստանի Դաշնության դեսպանի այդ հանդիպումը։ Չգիտեմ, այդքան ես չեմ ողջունում։ Չեմ կարծում, ի վերջո որևէ երկրի դեսպան կարող է քաղաքական դաշտի ողջ սպեկտրի ներկայացուցիչների հետ հանդիպել։ Այստեղ ուրիշ բան կա, այն հոդվածները, այն մեղադրանքները, որոնք այդ անձին ներկայացված են, մի փոքր դուրս է դնում այդ մարդուն մաքուր քաղաքական դաշտից, հա, այդտեղ շատ այլ որակների և շագրգությունների և բաների մասին է խոսքը, այդ հենց դրա համար էլ չեմ ողջունում, այսինքն ես չեմ տեսնում Ռոբերտ Քոչարյանին որպես քաղաքական գործիչ և քաղաքական դաշտի ներկայացուցիչ, այլապես ես կողջունեի Ռուսաստանի դեսպան, որևէ այլ երկրի դեսպանի շփումները իր հետ։ Մեսիջ տեսնում եք Մոսկվայի կողմից։ Չեմ կարծում, գիտեք, ես ինձ երբեք չեմ ճիշտ բայը չեմ կարող, չեմ, երբեք աշխատում եմ խուսափել, մտնել այդպես ենթատեքստերի, մեսիջների և բան, կոնսպիրացիաների հարթություն, կա փաստ, կա վերաբերմունք, ասեցի են ինչ որ կա։ Անձնական հարաբերություններ բոլոր մարդիկ կարծում եմ աշխարհի վրա իրար հետ կարող են ունենալ, խոսքը այլ է, երբ վերաբերում է պետությունների միջև հարաբերություններին, մեր պետությունների միջև, երկու պետությունների միջև այս պահին որևէ անլուծելի կնճռոտ հարց չկա։ Երբեք որևէ մեկի այդ հարաբերությունները որևէ երկրի նախագահի, մեր երկրի վարչապետի նախագահի, ազգային ժողովի նախագահի, որևէ մեկի հարաբերությունները չեն կարող ազդել մեղադրանքի կամ մեծ հույս ունեմ արդար դատաքննության և արդար անաչառ դատավճռի վրա։ Ես տեղյակ չեմ այդպիսի պայմանից։
չեմ կարծում, որ գիտեք, ես վստահ եմ, որ Ռուսաստանի Դաշնության իշխանությունները, ինչպես եւ աշխարհի բոլոր մնացած պետությունների իշխանությունները, մեծ հարգանքով են վերաբերում Հայաստանի ինքնիշխանության եւ իրենց թույլ չեն տա այդպիսի պայման դնել։ Դա ուղղակի քաղաքական չի, լուրջ չի, չի կարող այդպիսի բան լինել, հա։ Երբեմն մամուլում գրոտեսկ են արվում զանազան հարցեր, նաև ենթադրություններն արում, որոնք իսկապես, եթե սա ես չեմ ասում որպես խուսանավում կամ որպես բան, եթե այդ տողերը գրողը լիներ այս մյուս կողմում, այսինքն իշխանական շրջանակներում եւ ծանոթ լիներ, ապա կհասկանար, որ բացառվում է այդպիսի բան, այսինքն այդպիսի խոսակցություն չի ընդառնում, որտեղ մարդը կարողանա թույլ տալ իրեն նախապայման թելադրել։ Այսօր արտաքին հանձնաժողովի նիստում անդրադարձ է եղել նաև ֆրանսիական դատարանների վերջին որոշումներին, որոնցով պետք է չեղարկվեն Արցախի եւ Ֆրանսիայի մի շարք քաղաքների միջև բարեկամության հուշագրերը։ Վերջի ժամանակաշրջանում բավականին տհաճ իրադարձություններ են կատարվում Հայաստանի սահմաններից դուրս, խոսքը մասնավորապես Ֆրանսիայի դատարանի որոշումներն են։ Մի քանի քաղաքի ղեկավարությունը, ասած չգիտեմ, դա դատարանի որոշում է, կարգը ինչպես է, հա, թե դա ինչ-որ հորդոր է, թե դա փաստաթուղթ է, որ այն քաղաքները, որոնք ընկել էին ժամանակին Արցախի Հանրապետության քաղաքների հետ բարեկամության համաձայնագրեր, որ կամ հետ կանչեն կամ չեղարկեն, գիտեմ, որ Ֆրանսիան բավականին մեծ աղմուկ է եւ որոշ քաղաքի ղեկավարները արդեն իսկ հայտարարություններով են հանդես եկել, որ այս կամ այլ ձեւ ողոքարկելու են։ Կարելի է իմանալ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության քայլերը։ Մեկ եւ երկրորդը, ինչ ընթացքների հետևանք է սա։ Շնորհակալություն։ Անիշ որտեղի ունեցա դատարաններում, դատարանների որոշումները անշուշտ մենք դա չենք մեկնաբանի, ֆրանսական դատարանի որոշումն է դա, բայց դա ակնհայտ է, որ այսպես մասնավոր մի քանի որ չկա հասարակական պահանջ եւ չկա քաղաքական դասի շրջանում դրանք վերանայելու Արցախի հետ հարաբերությունները իջեցնելու կամ դրանց վերացնելու պահանջարկ, ենթադրում ենք, որ դա ինչ-որ մասնավոր այսպես դեմարշ է եղել դատական, եւ չեմ կարծում, որ դա հետևանք կունենա Արցախի ընկալման, ընդհանուր ընկալման եւ Արցախի ժողովրդի պայքարի ընկալման վրա Ֆրանսիայում։ Իմ անձնական համոզմունքն է, որ սա չի կասեցնի, չի կանգնեցնի այսպես ժողովրդական հորիզոնական դիվանագիտությունը եւ քույր քաղաքների այսպես համալսարանների, քաղաքների, շրջանների հարաբերությունները էլ ավելի կամրափնդվեն, դրա վկայությունը, ինչպես դուք ասեցիք, այն ընդվզումը, որ այսօր տեսնում ենք թե ֆրանսահայ համայնքի եւ թե ֆրանսական քաղաքական դասի միջեւ, այս պարագայում կարծում եմ, որ գործընթացը ինքնըստինքյան այսպես արձագանք է ստանում ֆրանսական հասարակության մեջ, եւ մենք որպես ԱԳՆ կարծում եմ կարողություն անելիք այստեղ առանձնապես չունենք։ Ուղղակի հավելեմ, որ ըստ էության մենք ունենք մի վիճակ, երբ տոտալ անգործության հետևանք է Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ֆրանսական ուղղությամբ այս դատարանների որոշումները կանխատեսելի էին, դրանք նախորդել են մեծածավալ աշխատանքներ Ադրբեջանի կողմից, եւ մենք անգործության ենք մատնվել եւ ամբողջությամբ հույսը դրել ենք Սփյուռքի ներուժի վրա, եւ ակնկալել ենք, որ Սփյուռքը պիտի այս հարցերին ուրեմն լուծումներ գտնի, եւ նրանք կարողացել են անել, որքան որ կարողացել են, փաստաբան են ներգրավել, որը ըստ էության չի կարողացել արժանիորեն ներկայացնել հարցը։ Ես չգիտեմ, ինչի է սա ընդամենը տհաճ իմ գործընկերոջ համար, բայց ես կարծում եմ, որ սա ունենալու է հետևանքներ նաև Եվրամիության անդամ այլ երկրների քաղաքների համար։ Ուղղակի խնդիրը այն էր, որ ոչ ճանաչված, Ֆրանսիան ունի այլ քաղաքների, որոնք գտնվում են ոչ ճանաչված երկրներում, ուղղակի այդ երկրներում Մինսկի խումբը չի աշխատում եւ Մինսկի խումբը չունի իր տերմինոլոգիայի ձևաչափը։ Այստեղ մեր այդպես բողոքարկող կողմը օգտագործեց մի ձևաչափ, որը որ չի համապատասխանում Մինսկի խմբի շրջանակներում գործող տերմինոլոգիային, որտեղ որ տեղական իշխանությունը այլ ձևով է
ներկայացվում եւ դա օգտագործվեց զուտ իրավական տեսակետից, զուտ մաքուր, առանց քաղաքական, առանց որևէ բանի։ Օրենքում այդպես է նշված, իսկ այդ համաձայնագրում այդպես։ Ինձ թվում է, այս ուղղությամբ աշխատում են եւ ինձ թվում է մեր падգամավորներս մի քիչ ավելի մեծ հնարավորություն ունեն այստեղ աշխատելու, քան ստեղակալ գործնախարարը մեր բարեկամության խմբերի միջոցով, մեր նաեւ այցելությունների, եւ ինձ թվում է, որ շուտով այդ հարցը լուծում կստանա նորմալ ձևով, որը թույլ կտա Ֆրանսիայի քաղաքներին ըստ էության անել այն, ինչ որ անում էին, այսինքն համագործակցել ապակենտրոնացված ձևով Արցախի քաղաքների հետ։ Շնորհակալություն։ Ճապոնիայում արդեն հաջորդ շաբաթավերջին մեծ 20-ակի գագաթնաժողովն է, իսկ Ռուսաստանը դեռ Դոնալդ Թրամփ Վլադիմիր Պուտին հանդիպման պաշտոնական առաջարկ չի ստացել։ Թրամփն ավելի վաղ հայտարել էր, որ կուտակված հարցերը Պուտինի հետ քննարկելու է հենց աշխարհի 20,000 տերությունների ղեկավարների հավաքի ընթացքում, սակայն մինչ օրս Մոսկվան բանակցությունների պաշտոնական առաջարկի է սպասում։ Մոսկվան դեռ չի ստացել Վաշինգտոնից Ճամպոնիայում հունիսի վերջին կայանալիք մեծ 20-ակի գագաթնաժողովի շրջանակներում ԱՄՆ և Ռուսաստանի նախագահների առանձին հանդիպում կազմակերպելու առաջարկ, սակայն Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկով դեռ հուսով է, որ նման առաջարկ կարող է լինել։ Նման հանդիպում կարելի է նախապատրաստել նույնիսկ գագաթնաժողովի նախորեին, երեկ հայտարարել է Պեսկովը։ Նա սակայն կարծիք է հայտնել, թե գուցե Թրամփը, երբ ասում էր, որ հանդիպելու է Ճապոնիայում և Ռուսաստանի և Չինաստանի առաջնորդների հետ, ի նկատի էր ունեցել գագաթնաժողովի շրջանակներում զուտ ոտքի վրա շփում, սակայն նման ձևաչափով հանդիպմանը չի կարելի քննարկել բոլոր այն հարցերը, որ այսօր հրատապ են երկու երկրների հարաբերությունների օրակարգում, հավելել էր Պեսկովը։ Հիշեցնեմ, Պուտին Թրամփ հանդիպում պետք է կայանար նաև անցած տարի դեկտեմբերին նույն մեծ 20-ակի գագաթնաժողովի ժամանակ Արգենտինայում, սակայն վերջին պահին Սպիտակ տունը չեղարկել էր հանդիպումը, և այսօր պաշտոնական Մոսկվան հայտարարում է, թե պատրաստ է երկխոսությանը, սակայն հավելում է, թե ակնկալում է, որ բանակցությունների պաշտոնական առաջարկ այդուամենայնիվ պետք է Վաշինգտոնը անի։ Ավելի վաղ անցած շաբաթ Ռուսաստանի նախագահի միջազգային հարցերով օգնական Յուրի Ուշակովը հայտարարել էր երկու երկրների նախագահների հանդիպման հնարավորությունը օդում կախված է, բայց ամերիկյան կողմը այս հարցով կոնկրետ քայլեր դեռ չի ձեռնարկել։ Առաջինը, հիշեցնեմ, Պուտին Թրամփ հանդիպման հնարավորության մասին խոսել էր ԱՄՆ պետքարտուղար Մայք Պոմպեոն մայիսին Սոչի կատարած իր այցի ժամանակ։ Հավելեմ, վերջին անգամ Միացյալ Նահանգների և Ռուսաստանի նախագահները բանակցություններ են ունեցել 2017-ին Հելսինկիում։ Մեծ 20-ակի գագաթնաժողովը, հիշեցնեմ, անցնելու է հունիսի 27-ին և 28-ին Ճապոնիայում։ Թերեզա Մեյի հրաժարականից հետո Մեծ Բրիտանիայում պետք է որոշեն, ով է հաջորդ վարչապետը, թե քննածուները վերջին տվյալներով 6-ն են, նրանցից առաջատար է համարվում նախկին արտգործնախարար Բորիս Ջոնսոնը, ով է լինի վարչապետը, նրա առաջնային գործը Մեծ Բրիտանիան Եվրամիությունից դուրս բերելն է լինելու։ Վերջնաժամկետը հոկտեմբերի վերջն է, մինչ այդ պետք է համաձայնեցվեն Բրեքսիթի պայմանները, սակայն Բորիս Ջոնսոնն արդեն հայտարարում է, եթե ինքը դառնա վարչապետ, Բրեքսիթը կկայանա պայմանագրով թե առանց պայմանագրի։ Պահպանողական վարչապետ Թերեզա Մեյին փոխարինելու մտադրություն հայտնած թեկնածուներից մի քանիսը քննադատության են ենթարկում հիմնական հավակնորդ Լոնդոնի նախկին քաղաքապետ, Մեծ Բրիտանիայի նախկին արտգործնախարար Բորիս Ջոնսոնին Բրեքսիթի հարցով հնչեցրած մեկնաբանության համար։ Ջոնսոնը ասել է, թե վարչապետ դառնալու դեպքում ցանկացած գնով, նույնիսկ պայմանագրի բացակայության տարբերակով, մինչև հոկտեմբերի վերջ կիրագործի Եվրամիությունից թագավորության դուրս գալը։ Ջոնսոնի կուսակից ների համոզմամբ չափազանց կարևոր է խնդիրը համաձայնեցնել Եվրոպայի հետ։ Ոմանք արդեն ակնարկում են, որ չեն կարողանա աշխատել Բորիս Ջոնսոնի հետ։ Ես չեմ ծառայի Բորիսի կառավարությունում, ես արդեն կառավարությունում եմ, եւ եթե ցանկանայի դիրքս երաշխավորել, բերանս փակ կնստեի, ասել է միջազգային զարգացման հարցերով նախարար Ռորի Սթյուարտը։ Բրեքսիթի հարցով նախկին նախարար Դոմինիկ Ռաաբի համոզմամբ բանակցությունների ընթացքում Բրիտանիան սխալներ է թույլ տվել, 3 տարի է վատնել, ժամանակն է լուծել այս հարցը։ All those candidates that are going weak. Հարկեն գցել երկու ուղերձ, մեկը Եվրոպային առայն, որ Բրիտանիան հեռանում է, մյուսը Բրիտանիայի ժողովրդին առայն, որ պահպանողականները չեն դրժի խոստումը եւ ավարտին կհասցնեն Բրեքսիթը, ասել է Դոմինիկ Ռաաբը։
Այսքանն էինք նախատեսել այս եթերաժամի համար, թարմ նորություններով կհանդիպենք 13:00-ին.